Ամեն տարի ինձ համար ծաղիկներ Ծաղկե փուլ եմ արել երկենը փետրվարի 8-ից։ Ամեն տարի։ Իմ ծնունդին, մարտի 8-ին։ Բայց նենց հիվանդության համար չէ։ Այն գրիպները որ Այն գրիպ երկու շել ուժը գրիպ էինք, չկարացինք, ծնունդ չարինք։ Հա, ոչինչ, քո ծնունդը կանենք։ Բայց ծաղիկները չմոռացաք։ Ծաղիկները առայտուր նարինք, որ ծնունդն անենք, եկանք ու ավելի վատացանք այդ ծննդի օրը։ Շատ ու շատ իրա։ Ես երկուսովս ենք։ Ռազմիկը գյուղի ռոմանտիկն է, դրանում խոսք չկա։ Այդպես եղել է նախկինում, այդպես կա հիմա։ Սիրելի Աշխենի համար քանի անգամներ է հանդիպակաց սարերից վայրի ծաղիկների չեցրել, երջանկացրել ու ուրախացրել, շահել Աշխենի մի տեսակ աղջկական խռովկան սիրտը։ Այո, խռովկան է Աշխենը։ Սիրտը շահել է դժվար ու մեծ պատմություն, բայց սրտակեր Ռազմիկի համար փակ դռներ չկան։ Ով է դիմացել նրա կոչնակներին, որ Աշխենը դիմանա։ Գլուխը գովալով, կնոջ գնահատականով փոփոլանալով պարզաբանում է Խռովկան եմ ես մի քիչ։ Հա, սա խռովկան է։ Ես խռովի բառը չգիտեմ ընդհանրապես։ Դրամատ չի նեղացնում, էլի գիտի որ խռովիլ դեմ չի նեղացնում։ Ես խռովիլը չգիտեմ, ուրիշ մարդիկ թեուս։ Բայց ինքը խռովկան։ Բա ո՞նց է սիրտը շահում, այ որ խռովական։ Դե 3-4 օր մի կերպ համբերում եմ, ինչու վելստիլ։ Կա թերությունին ասա։ Դե եկել են պարզաբան էլի թերությունին սարքեի ես ինչի մենեք ես մարդիկ։ Սա գեշա խռովում էլի։ Ես հանկարծ կարող եմ 2 րոպեով որ շատ գեշ վիճաբան ենք 2 րոպեով չխոսամ հետեմ, բայց 2 րոպեով։ Բայց Ռազմիկը ծով համբերություն ուներ, որ պլպլան ու արիստոկրատ Արտաքինով Աշխենին համոզեց, քաղաքի ասֆալտից կտրեց, ցեխոտ ու փոշոտ գյուղ բերեց։ Բայց ժամանակ արթուկի պես անցավ վրաներով։ Տարիների ընթացքում վատ տնային տնտեսուհի չդարձավ Աշխենը, գյուղական տուն մաքրել սովորեց, բայց քաղաքից բերած համառ ինքնավստահությամբ մերժեց գյուղական անսովոր աշխատանքները, մերժեց պապի թախանձանքները, երբեք ոտքը ոտքի առաջ չդրեց ու բաղչա չմտավ, գոմ չմտավ ու կիթել չարեց։ Աշխենի բանն ու գործը 4 պատի մեջ ամփոփվելն էր։ Երևի թույլ էի կամ էլ շատ էի սիրում Նախշունիս, որ հախից գալ մինչև վերջ չստացվեց։ Շատ ուշացած թոնթորում է պապը։ Դե սկզբից բան չէր որ դժվար չէր։ Ոչ մի բան այլ չի դեր աղջիկ ջան։ Ես չի բաներան իլ 10-20 տարի հետնա սովորել։ Ես արել եմ բան էտրանքումը մինչև սովորել եմ։ Դե քաղաքից դելը մելավոր մարդիկ կա շուշտրեն լա մամա ինչ կարում են այն։ Մարդ կա մի օրը մեր մի բանը սովորում է։ Մարդ էլ կա ասահա այդ նույն բանը մի տարում է սովորում։ Դրսի հոգսերը իրա վրա էլ է տան հոգսերը իմ։ Հա, լրիվ դրսի գործերը ես եմ ոչ մի բան։ Այն կնոջն չի թողում։ Գոմում է կովկտի կամ մի բան նայել մանկապարտեզը մեր աշխատեմ, դրա համար չի թողում։ Որ հոտ կգա, բան կգա։ Բայց լոբի նայր ցանեմ, իսկ իրան էդ էլ չեմ թողել։ Ռազմիկը 53, Աշխենն էլ 43 տարեկան էր, երեկվա ջահելները չէին, որ Սաբա բարեկամի միջնորդությամբ հանդիպեցին ու որոշեցին մնացյալ ապրելիքը իրար հետ անցկացնել։ Մի օր զանգակ եղան, մի օր բամբակ, մեկու մեջ բաժանվեցին ու էլի միացան։ Ու ոչ թե սերը հաղթող դուրս եկավ, այլ մենակությունը, որ տարիների հետ վախ ու տագնապեր սերմանում նրանց կոտրված ծրտերում։ Տո վիճում ենք, տո բժանվում ենք, տո միանում ենք։ Դետել ես ասեմ, հա։ Հա, բան, լավ եմ անում։ Ես ուզեի ոչ ասեմ, մինչ այն ասելա բաժանվել ենք, համարյա մի տարով։ Բայց էլի միացել ենք։ Սերը հաղթեց։ Սերը թե։ Սերը չէր, մենակությունը հաղթեց։ Հա, երկուս էլ մենակ էինք։ Մենակությունը հաղթեց։ Ինքն էլ չուներ աղբերունի Գիրոական ապրեմ, ինքը լայրի օրաստունն այլ։ Իմ տունն է։ Հիմի իմ տեր։ Իշքան ասել եմ, որ իմ ուքում միայն հնար չկա։ Հոտ է, որ իմն է Էլի ասմա իմ տունն է, ես էլ ասմա քուտունը։
Բայց ես թե բան ասաց չեմ։ Ես հետ սիրեմ չեմ էդ բան։ Ու իրար հետ ապրում ենք, էլի մուքում որն է։ Իմ կինը որ միրան 27 տարել նա հետ եմ ապրել, 4 երեխա էլ բարգեվել այնց։ Մի տղա 3 աղջիկ։ Մի տարի հետո ես զգացի որ մենակ ոնց կարամ էր աղջիկը լրիվ ամուսնացած էին արդեն։ Տղեն էլ բանակի էր։ Եկել եմ ես բանակում։ Ես մենակ չէի կարա ոչ թե ընդհանրապես անկնիկ, այլ առանց տնտեսուի։ Ապրանք էի պահամ, կով էի պահամ, հավ էի պահամ, պտի կինը էր, որ այդ բանը ետևա։ Ինքն էլ ամուսնացած չէր Միչայլոց, 43 տարեկան էր, բայց ամուսնացած չէր։ Եթե լավ չիլեմ անիցամ են։ Բաբիցը գողուլեմ։ Հայ հոյեմ են, եթե լավ անեմ, եթե լավ անեմ, դեմեմ են հայ հոյել եմ, ընդհանրապես ոչինչ էլի լավ եմ։ Գոհաբանել եմ շատ բայը։ Որ շատ բայը գոհաբանել չիս կամող հետս կներ։ Դա դե որ մեծանում ենք աղջի ժան։ Որ մեծանած կիմանած Էդ տերը շերը, չկա։ Պրոստ ամոթ ենք անում արտահայտվենք էլ։ Մեծության համա էլի։ Պրոստ ասում ենք հարգում ենք։ Ու այդպես մեկ-մեկանիցելով իրենց բախտին, մեկ-մեկ էլ խելքին անցնում գնում են օրերը։ Բայց այդ օրերը քաղցրացնելու սեփական մեթոդներն ունեն տատն ու պապը։ Օրինակ Ռազմիկ պապը արևի պեծին տալուն պես այգի է շտապում։ Արդեն փորել է, ցանել է, մեծ ծաղկանոց դրել, որ գոնե այգին լիքը լինի, տան դատարկությունը լցնի։ Տան դատարկության ու պարապության հետ անհաշտ է պապը, որ ամբողջ կյանքում սար է գնացել, արել, դրել ու ապրուստի տեր դարձել։ Սուրիրեք մարդ կարտոլ եմ սարել, նայ տեսում։ 83 տարեկան է։ Շել եմ են ինկրանտ ողի։ Երիտասարդ ավելի է։ 83 տարեկան եմ։ Սխտորը ցանել եմ մի ամիս առաջ երկու։ Սոխը ցանել եմ ես 3 շարաչ։ Սոյել կարտոշկեն եմ սել, մի 3 մաշ ցանել եմ, մի 2-ն էլ կցանեմ երևի մինչև երիգու։ Դες է տան գործեր ազիզ։ Առայժմ կարում եմ աշկեր սահմի ինձ խնգարում, լավ չտինեմ։ Են ինչ գիտեմ, որ գնամ ես խորուրդ տամ։ Ցանացա որ գիտելա խորուրդ է։ Իմը պատրաստի բերել է։ Սկզբից առաջ տայնին ետ թվակել, ամի ես վերջ տայնին, միջև դե լավ չի։ Ես ցանում եմ, ես ғազմատալ, ես հանում, ես հվակը։ Ինքն էլ պատրաստում ու տվենք էլի, ասել եմ մետքմս, որդյան ես քաղաքասին հանդիպեցինց, մի գեղացի կնիկ կուզեի ամեն ինչ հետս կոքներ։ Երնակ դե գնալիս տենաս։ Ինքն ավելի ջահել է երևում քան ձեզ։ Ես էլ չեմ պակասել, ես էի ես որ գեղաց եմ, քաղաքում տենաս կասել չես գեղաց ես։ Ես կարամ եմ էլի ցուցադրել։ Ինքն էլ խնամված, չի որ մենակ ես եմ։ Ռազմիկ պապը մի տեսակ իրեն բնորոշ հպարտությամբ էլի պիտի փաստի, որ ինքը աշխենին լավ է պահել։ Գուցե պալատներ չի նվիրել, բրիլյանտների ու ոսկու մեջ չի թաղել, բայց շատ սեր ու նվիրում է տվել։ Պատե ու անպատե առիթներից օգտվել ու ջենտլմենություն արել։ Դժվար ապրուստից դրդված ժամանակին սիրտը կախ խոպանել է գնացել, բայց չի դիմացել, թեբախռովկան աշխենից մենակ թողնելը կարելի բան չէր։ Բանջարի ճաշը, գյուղական ձևով եփած կարտոֆիլը, թթուն ու օղին ու մնացած կերակուրներն էլ հոկանչում էին ու կանչում։ Մի անգամ Յակուտիա, Ռուսաստանն ինչ այնց մա։ Մի անգամ գնացեմ։ Յակուտիա եմ գնացել։ Յակուտիա խոպանի գնացել։ Այլեն դիենա խոպանի տեղան, դի ապրելու տեղ չի։ Սիրուն աղջի, նազմանաշնոր զադեր ես տեղաչում։ Յակուտները։ Թե ռուսի նման չեն ո։ Թե ռուսներ կային սիրունին, բայց յակուտնին վաբշե աշնոք են։ Սիրունությունով չի նկատի։ Աշկը ես սարքեր եմ, արդվի չեմ տեղ։ Դասը Բանջարի ճաշը դրինա։
լվացած պատրաստա կարտոշկեն էփումա գնամ լցնեմ գամ Դու այն անի բանջարն ուտիլտին մածոնը բանջարը արաղային քաշած Շուրեն տալի որ ես կորնել սիրունանա էլի Գրեթե պատրաստ է պապիկ Հա համարյա Չէ բայց պետք է թող լավ քամվի էլի Տատին օգնում ես դու Հա բան չման Մնե շուտ տվենք հլակարողան մի հատի շուտ Տատին ու պապին մեծ դժվարությամբ, բայց կարողանում են կտրել առօրյա գործերից ու ետ բերել զրույցի մեջ։ Համոզել, որ գյուղական մթերքներից օգտվելու հերթը հյուրասիրվելը դեռ առջևում է։ Թեպետ պիտի ասենք, որ հյուրասիրությունից փախչելը մեր կողմից մեծ մեղք կլիներ, որովհետև այսպիսին են գյուղացի մարդիկ, պարզ ու հասարակ, չափազանց հյուրասեր ու հյուրընկալ, ու եթե շփոթմամբ համարձակվես հրաժարվել նրանց համեստ, բայց մեծ սրտով բացված սեղանից, առաջին հերթին կվիրավորես նրանց արժանապատվությունը։ Ինքը 10 տարով տոշնի փոքր է ինձանի ասում ինձ դու տեղավորել ես նոր ես ասում եմ իմ ժամանակն է արդեն վերջ աչքերս էլ արդեն լավ չտենամ ճիշտ է ֆիզիկապես կարամ բայց աչքերս Փասելով չի ոնց էլ իմացելու Որի հետ էլ գնանք լավը կլի կոնե շատ չելի դուրսին քմին էլ Ինձանի եդ ինքն էլ մնա իր ամելտի դժալիլ մենակ Իդես ես որ գնամ ինքը հեշտիլի Թեգուս կռիվել անենք դա մեզ Ամուսինները մեծահասակության ժամանակ են իրար պես Ճայր ժամանակ ոնց ասես ապրում են Դուլային գնում ապրում են Բայց ծերության հասակում Զգում ես որ ամուսինները պետք են իրար Հիմիկվա ամուսնություններն էլ կարճ կյանք են ունենում, հեռախոսներում էլ ինչ ասես, որ չեն տեսնում, էս ինչ ժամանակներ են, որ սրբել տարել են նամուսն ու պատիվը, ասում են ամուսինները։ Ես երկու տելեվիզոր ինչեր անում է խղճի։ Աֆրիկյանը, դերասան։ Հա, աֆրիկյանը։ Երեկամսից հետո բաժանվել։ Բա, ասма ինչքան մթաթեսիր էինք իրար, ինչքան բաներ ունեինք, նպատակներ, որ պետք է կատարենք, բայց երեկամից քաշեց մեր ամուսնությունը։ Իմ ողջ ինչ ամուսնալուծություն, ով կա էր ամուսնալուծվի, թե բան չկար, ենա Չայնանը մեմու ուրիշ ինչ կարամ անում, ասպեմ հլանդի ու իլույժ բան չեմ Ինչ են սովորում մեր երիտասարդությունը երեխեքը, նայում են, ինչ են նայում, լրիվ անկապ բաներ, լրիվ, մի միտք չկա, ես չգիտեմ էլի, որ այդ նկարահանում են, իրանք չեն նայում, թե ինչ են նկարահանել, որ ցուցադրում են։ Դե թեկուզ սերիալները, թեկուզ շատ բաներ կա։ Вообще Այնքան հիմարություններ են ցույց տալի, այս երեխեքն էլ կարողա չեն նայում, երեխեք ամբողջ օրը հեռախոսների մեջ են։ Ամբողջ օրը մեծ փոքր, դաժե 2 տարեկան երեխեն արդեն հեռախոսա վերունում իր մուզիկը միացնում։ Դե մենք մեծահասակներ նստում ենք հեռուստացույցի առաջ։ Եվ ինչ ենք նայում, ինչ ենք տեսնում։ Եվ ոչ մի բան։ Տեկլոր աշղեք եմ տենում։ Հայը իրանք չունի տեկլոր։ Մեր հայերը ինել ամբողջ Հայաստանի առաջ տեկլոր։ Կամնչեր են խոսում։ Մաշալնում տունը։ Չես կարա կողքին նստես, որ մի բան նայես։ Առաջ իրական է ես իդեի այդ շալվարին պատրած են։ Ասեյա մոթել չի ելիս։ Այժերնուցե մոդա։ Մոդեն որնա։ Մոդեն էլ որ հայկինը իրանք չունեցել գոնե քիթը բացանի։ Ոչ շնչի։ Ոչ մի բաց մարմնի, ոչ մի մասը իրանք չունեցել, որ բացանի։ Ես իդ որ ասում եմ, իդ դպրոց գնալու ժամանակ մի հատ շալվար ունեի մենակ։
Դե պատերազմից հետո ինչ ա եղել, շատ վատ են Մենակ ապրել մշալվան ուզել է էի։ ժողովուրդը։ Հագնում էի մի շաբաթերի գունը լվանում էին, կիրակի օրը այնքան կամ կրակի կողքին էին չորացնեմ, պեչքի, կամ այնքան տեղը կենում էի, որ արևի տակին չոյանա, որ վեկինամ հագնեմ։ Տենց ենք ապրել, բայց դժգոհ չեմ եղել ես, օրինակ ընդովետ էր կյանքը, ընշիշտ էի դժգոհել։ Ժամանակները փոխվել են, բայց կարծես թե այդ փոփոխությունները ծաթերի կողքով են միայն անցել։ Տարեցամուսիների խոսքով, հա, գյուղում ապրելը դրախտ է, երանելի մի բան, հատկապես մեծության տարիքում, բայց պայմաններ պիտի լինի։ Մի հատ խանութ չկա գյուղում, Խանութ չունենք, դեղատուն պատկերացնես, չունենք, ոչ մի բան չկա, ոչ մի բան։ Եթե մի բան պետք է ալնում, գնում ենք օձուն, մի ամսվա առիվ դուր ընդեղ է տանում ենք ու գալիս ենք, մեքենային վերցնում, գնում գալիս։ Ոնց որ մարդ ծառում է ապրի, մի բան էլա չլի։ Այս գյուղը ամեն ինչից կտրված, ամեն ինչից։ Խորհրդային միության ժամանակ էլ դեռ մեր Հայաստանի ամենաաղքատ ռայոնը Ալայրդու ռայոնն էր։ Ալայրդու ռայոնում էլ ամենաաղքատ գյուղը մեր գյուղն էր։ Չկա, շատ։ Հմիել այդ դրանից է, որ խանութ չունենք, այդ աղքատությունիցն է։ Հնես մարդ չկա, որ այնքան ունենա, որ մի հատ խանութ տնի։ Մի դպրոց է, ավտոքեր ձեռք մի հատ մանկապարտեզ է, երկու հորք են, երկու մարդ աշխատում մանկապարտեզում, դե գցի դպրոցը մի 8-ամյա դպրոց, 9-ամյա դպրոց է։ Աշակերտները քիչ, բայց դե մի դպրոցն էլ հեչ անեն, թե երեխան ձեներ կար գոնե անցնում ենք կամ սեղից էլ ալսում, իսկ մի այդ ձեներն էլ տի կորչիլ մեզանի արդեն։ Էլ գյուղը ոնց որ մի եսիմ անմարդա բնակ դիլի ոնց որ։ Բարեկամությունն էլ է, ինչի, հարևանությունն էլ չէ, առաջվանը չէ։ Այո, առաջվա փոխվեց։ Առաջվա աղջի ջան։ Այս կարգերի հետ բոլորը փոխվեց։ Մարդկանց բնավորությունը ընդհանրապես երկրաշարժից հետո հատկապես փոխվել է։ Հենց մեր կողքի, մերն էլ հետ է, ասում չեմ, մենակ ուրիշն էին։ Համ տխուր են, համ չարացած են, համ իրարտուն էին գնամ, ես հիշում եմ, ես երեխա էի, իմ հորողբերներ ունեի, մեր ազգի, պրոստը մեր ազգի մարդիկ։ Մարդու կնիկերի գունը գալիս էին տուն, մինչև ժամը 12-ը, մեկը զրուցեմ։ Ես իմ ընչից ասես, ամեն ընչից։ Ռազմիկի ու Աշխենի զրույցը Թեժանում հասնում է իր գագաթնակետին, երբ սկսում են քաղաքական հարցեր քննարկել, խոսել, պատմել իրենց տեսածի ու լսածի մասին։ Պապը կեսկատակ, կեսլուրջ ասում է, տուններս բաժանություն էլ են գնում, բայց Աշխենին կոտրել չի ստացվում։ Որպես մարդ կարող է լավելի, բայց որպես ղեկավար ես ասում եմ, զրոյից ցածր է։ Նա ժողովրդին ուզում է որ ապրեն։ Նա որպես ղեկավար իրանք չունի աշխատում։ Նա իրանք ունի օրինակ սոզնախարարի մի անենց նախարարելի որ ժողովրդին իսկականից աջակցի ամեն ձեու, բայց ղեկավարը պետք է ոչ միայն ուզենա, պետք է վիդել ունենա։ Հա էլ հետ եմ ասում, որ դες պետք է մարդը ղեկավար մարդը պետք է տեսքել ունենա, վիդել ունենա։ Խոսալու ձևել ունենա։ Նա այդ բաները չունի։ Ինչի։ Նա այդ բաները Մեր Հայաստանին է ձևի ղեկավար։ Նա Չի ասում։ Ես մարդ պետք է որ նրա խոսքը Ստալինի նման վախեն սաղ Իրանի։ Վախեն ոչ գոնե հարգեն։ Ինչ ասես ասում են։ Մարդուն կամ պետք է հարգեն կամ վախեն ղեկավարին։ Շատ վիճում ենք, ես շատ քննադատում եմ։ Որտեւ ես ասում եմ վատ մարդ չի, ժողովրդական մարդ է, բայց ղեկավար պետք չի լինա։ Պատատին ինչ ասում։ Նա էլ ասում է, չէ որ չեք վատ մարդ, ամեն ինչ նա անեմ։ Խոսքը քաղցրով են կտրում ու որպիսի քաղաքական զրույցը էլ ավելի չթեժանա, իրենք էլ մեզնից հետո խռով չմնան, խնդրում ենք պապին ցույց տալ այն ծաղիկները, որոնք տատին նվիրել էր ծննդյան օրվա առթիվ։
Փետրվարի 8-ից տեսալա, ինչ 8-ից 6-ին եմ առել վայր։ Գլորել եմ։ Այս որտեղից է սարը։ Օձուն։ Վերառև դու օձունը։ Ուզեի ուրիշ առնեմ ասավ էս ավելի լավն է։ Են ծախողը։ Հետո վայրում է Ես օրեմը։ ուրախ, բայց նվիրեցի, որ ինքը ուրախանա։ Բա։ Այս գեղում Քիչ համանայել առաջ տեսող խոսեինք ատե ծաղիկնի նվիրում։ Սա զարմացել են, որ ամեն տարիս է ծաղկի փունջանից տալի։ Չէ, իրա մեջ այլ է։ Այն ժամանակ է ձորից էր բերում ծնծաղիկներ ու մանուշակ։ առաջի ծնծաղիկը ինքն էր բերում։ Հիմա որ չի կարում, աչքերը լավ չի տեսնում։ Մեկ խնջլուժ երել եմ, խնջլուժին գիտես, ծնծաղիկ են զարգացած տեսակ։ Սեր, հաշտություն, վեճ, բարիշել, բայց միմյանցից անպակաս։ Միմյանց հետ ամեն երեկո, երբ խաղաղ լռություն է իջնում գյուղի վրա։ Սա է երջանկությունը։ Ռազմիկն ու Աշխենը շնորհակալ են կյանքից ու բարձրյալից, որ ապրում են առողջ եւ կարեւորը սիրով շրջապատված։ Իսկ ուզածները մի պատառ խաղաղություն է, մեկ էլ երիտասարդներին մի քիչ սեր ու հանդուրժողականություն։ Մանանա Վարոսյան, Դավիթ Թամազյան, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։